Այսպիսի մի ասացված կա հայկական տերմինոլոգիայում, զատիկից հետո ծուչ են ներկում, եթե պարոն Տոնոյանը ուներ այսպես շեշտադրումներ, ուներ ասելիքներ, նա անմիջական պատասխանատուներից մեկն էր, որը պետք է պատերազմական օրերին պատերազմը վարել, եւ եկեք չմոռանանք, դա նույն պարոն Տոնոյանն էր, պարոն Բարը ես նույնիսկ ափսոսում եմ նրա դեպքում, որովհետեւ նա ընկեղծ թեզը եւ ընկեղծ փափուկ բարձը դնողներ, որ նոր պատերազմ, նոր տարածքներ եւ այլն, եւ այսօր այսպես օրակարգը լցնելու համար եւ Փաշինյանական ջրավացին ջուր լցնելու համար կարծես թե թենիս խաղան, հա, ամեն մեկը մյուսի դաշտ գցելով այդ գնդակը, այսպես իրար պասեր տալով փորձում են հանրային օրակարգը շեղել դավաճանական իշխանությանը հեռացնելու գործընթացից, եւ ամեն մեկը կարքում է ինչ-որ մի մեղավոր, սեփական անմեղությունը փորձում է այսպես բարձրագույն ինչ-որ բարերով ներկայացնել։ Տոնոյանը, եթե ոչ հավասար, ապա ոչ պակաս պատասխանատու է այս դավաճանական ողջ գործընթացի համար, եւ ես կարծում եմ, որ առաջիկայում, երբ ունենանք լեգիտիմ եւ Հայաստանի ժողովրդին այսպես մոտ կանգնած նրանց բնավորությանը հայի տեսակին հարիր իշխանություններ, ապա Տոնոյանը եւս կունենա իր պատասխանատվության բաժինը, որովհետեւ եթե կային մեղավորներ, դա պետք է նա ի պաշտոն է որպես պաշտպանության նախարար ներկայացնել ցուցմունքի տեսքով քրեական գործի շրջանակներում եւ ոչ թե հարցազրույցի տեսքով։ Բացի այդ, եթե հիշում եք, մեսրո Փակոբյանը շատ մանրամասն ներկայացրեց ինչ պատերազմը, ինչպիսի քայլեր են արել ժողատների դիվիզիայի հետ կապված, դուք պատասխան տրվի այդ կամավորների ժողատները ինչու չեն հայտնվել։ Ես դրա համար ես ինքս որպես տեսեք, հարցական ինչի մեդալալուն ձենք ձեր բերվել, որը որտեղ հենց դրա մասն էի ուզում խոսել։ Երկու տարի դա վերջերը առաջարկել են։ Դավիթ Տոնոյանը հղում է անում համանդրությունը, Դավիթ Տոնոյանը հղում է անում համանդրությունը, ասելով որ պատերազմական իրավիճակում որպես այդպիսին պաշտպանության նախարարը չի հանդիսանում ղեկավար մարմին, ավելի շատ դա գերագույն հրամանատարի վարչապետի եւ գենշտաբի պետի գործառույթներն է, բայց մինչև պատերազմ սկսելը գոնե այդ 2.5 տարիների ընթացքում այնքան սխալներ է արվել ու մտածված սխալներ, որովհետև ուղղակի անհնար է, դրամաբանություն չկա դրա մեջ, չի կարող պատահականության սկզբունքով այդքան սխալներ լինել, այսինքն անհնար է Տոնոյան Դավիթը չհասկանա, որ ասակաները բավարար մակարդակի չեն կարող օդը պաշտպանել, անհնար է որ Տոնոյան Դավիթը չհասկանա, որ պատերազմը սկսելուց առաջ, եթե դուք տեղյակ եք, որ հավանական է պատերազմը սկսի, գոնե կարևորություն ունեցող առաջնային կարևորության ռազմական տեխնիկայի մշտական տեղակայման վայրերը պետք է փոփոխվի, եւ այդ փոփոխման հետևանքով հենց առաջին օրը, առաջին 15-20 րոպեվա ընթացքում Արցախում տեղակայված հակաօթային պաշտպանության կեսից ավելին ոչնչացվել է, կեսից ավելին, այս 300-ները 15 րոպե տագնապտալուց 15 րոպե հետո ոչնչացվել։ Այսինքն եթե դուք պաշտպանության նախարար եք ձեզ համարում, այն դեպքում որ անցել եք որոշակի ճանապարհ, երկար տարիներ եղել եք բանակում, այնպես չէ որ սովորության համաձայն ձեզ օթից են բերել, դե այս իշխանությունը տենց որոշակի տենդենս կա, չէ՞, ոլորտի հետ կապ ունեցող մարդկանց վերում են ղեկավարը նշանակում, Տոնոյանի դեպքում այդպես չէ, Տոնոյանը երկար տարիներ եղել է համակարգում եւ պետքա որ բավարար տիրապետի համակարգի ներփությունների, եթե դուք տեղյակ եք, որ պիտի պատերազմ սկսի ու չեք տեղափոխում կարևոր նշանակության ռազմատեխնիկա, ու ինչպես է լինում, որ ճշգրիտ է, եթե դուք ճշգրիտ, եթե դուք թույլ եք տալի, եթե դուք թույլ եք տալի, եթե դուք թույլ եք տալի, որ վարչապետը գնի ասարկաներ լավ իմանալով դա բավարար հակաօթային պաշտպանություն չի ճշտամուն օդը պաշտպանելու համար, եթե դուք թույլ եք տալի, որ գնվի կորցանիչներ առանց հրթիռների, այսինքն ինչի մասն է խոսքը, ինչից է ուզում խուսափել Տոնոյան։ Այդ նույն Տոնոյանն էր, որ իր հարցազրույցներում ասում էր, որ մենք անհրաժեշտություն չունենք անօթաչու սարքերի, եթե հիշում եք։ Այդ նույն Տոնոյանն է, ով պետքա պատասխանի հարցերի մի այսպես մեծ դրցակի, թե օրինակ ինչպիսի ցուցակներ էին կազմվում ընդդիմադիր գործիչների եւ ուղարկվում առաջնակից։ Այդ նույն Տոնոյանը, Մանթաշյան, ես խնդրում եմ, ես անդադար կրկնելու եմ, որ կամավորականների
հարյուրավոր կամավորականներ 44 օր հա զինվորագրվել են, սպասել են իրենց հերթին, այն կամավորականներ, ովքեր պատերազմ են անցել, հա, ովքեր ես մարդկանց անուններ կարող եմ տալ, որ անգամ հետախուզները իրենց գլխագին է Ադրբեջան նշանակել, այդ մարդ եղբայրներին այդ մարդը չի տանում, բայց օրինակ բերեմ իմ օրինակը, օկտոբերյան ռազմական գոլեբը, ֆորտ առաջին իսկ օրը ինձ ուղարկել են հադրուտ առաջնագիծ առանց գետ 1 ժամ պատրաստվածությամբ որևէ դասընթաց կամ ինչ-որ բան իրականացնելու, այն դեպքում, երբ ես ունեմ բազում ընկերներ, ովքեր շատ ավելի պատրաստված են զինվորական գործի բնակավարում, կամավորագրվել են եւ նրանց ընդհանրապես ուղարկվել է տուն։ Եվ այս եւ այլ շատ հարցերի պատասխաններ մենք ակնկալում ենք ստանալ Դավիթ Տոնոյանից, Օնիկ Գասպարյանից եւ ռազմաքաղաքական այլ ղեկավարներից, սակայն ոչ հարցազրույցների ֆորմատով, որովհետեւ հարցազրույց տալու ժամանակները ցավոք արդեն իրենց համար ավարտված են։ Նրանք պետք է հարցաքննվեն քրեական գործի շրջանակներում եւ պատասխանեն քննիչների հարցերին, այնուհետեւ արդար դատաքննության իրավունք կարծում եմ նրանց կտրվի, որովհետև նրանք փաստացի համապատասխանատուներ են 5000-ից ավել կյանքերի եւ այդ մարդկանց կյանքերի պատասխանատվությունը, եթե նույնիսկ ոչ իրավական հարթությունում, ապա մարդկային եւ բարոյական հարթությունում կրում են հենց իրենք եւ դա նրանց խղճի վրա է։ Դրա մասին եթե խոսեք, ոնց է ավել, այսինքն կարծես որ այն ցուցակը կառավարությունից Նիկոլ Փաշինյանն է տվել, այստեղ ես անդադ ասում եմ, Մենուա Հարությունյանը խոսում է այստեղ, քննադատում է պատերազմներն, ասում է, այսպիսի ինֆորմացիա կա, սա է տեղի ունենում, դավաճանական սա ասա, որ դու թատրոն ես խաղում, որ քո կինը այնտեղ հրամանատար է, որ քո որդին սուտ ես խոսում, այսինչ տեղը չի, դուք պատկերացնեք 1 ժամ հետո Մենուա Հարությունյանի մաչվել է։ Ես հույս ունեմ Մենուա Հարությունյանը առիթ կունենա իր բանակ այսպես զորակոչվելու հարցերին անդրադառնա։ Ես կուզեմ նաև շարունակել միտքս, այսպես հա պատասխանատվությունը այսպես վերջին շրջանում շատ ակտիվ լուրեր են տարածվում, որ Ռուսաստանի մեր բարեկամ ժողովուրդը բավականին մեծ զենք զինամթերքի աջակցություն է ցուցաբերել հենց այդ օրերին, որոնք այդպես էլ Հայաստանից չեն հասել Լեռնային Ղարաբաղ։ Ո՞վ է սրա պատասխանատու։ Եթե այս հարցերի պատասխանները չի տրվել այդ հարցազրույցում, որտեղ երկրորդ նախագահին էլ, ապա մենք մեկնաբանենք ինչ որ մեկի պոպուլիստական հարցազրույցը եւ ինքնամաքրման, այսպես նա այնքան կրկին մամուլից թույլ տվեք մեջ բերեմ, ամսի 31-ին, երբ դեռ տաք էին մեր տղաների աճյունները, նա իր աղջկա համար նշան դրեք էր կազմակերպում, քրոջ աղջկա, իր աղջկա, իր աղջկա, այո, քրոջ աղջկանը, քրոջ աղջիկը, այսպես մամուլում հայտնի էր այլ դրվագներով, Ադրբեջանի դրոշին սապիկելով, իսկ Դավիթ Տոնոյանի աղջկա նշանդրեքը ըստ մամուլի ամսի դեկտեմբերի 31-ին իրականացվել է բավականին ճոխ պայմաններում։ Սրա համար մարդ պետք է բացառիկ սրիկա լինի, երբ իր պատճառով 5000-ից ավել զոհերի պարագայում ինքը կարողանա անձնական, այսպես ընտանեկան երջանկություն եւ ջերմ մթնոլորտ ապահովել։